Եսելեմ շատ կարոտում ձեզ, այս վերջերս կոմենտներում մի բան կարդացի, որ ժողովրդից մեկը ասել էր, վա ես Տերաբելյանը փոխել եմ դրել Ջիբրան Խալիլ, չէ, Տերաբելյանը չեմ փոխել, ուղղակի սիրով եմ կարդում ես գիրքը, ուզում եմ միասին կարդանք ես գիրքը. Շատ հոգևոր մեծ ապրումներ ենք ունենում ընթերցելով այս գիրքը։ Եվ այդ ապրումները մեծ ուրախությամբ է, որ կիսում ենք ձեզ հետ։ Ուրեմն անցած անգամ, եթե հիշում եք, խոսում ենք Գուշակուհ մասին, որի անունը Ալմիտրա էր։ Եվ մի տեսակ մի ընդհանրական կերպար կար իմ կյանքում, որի մասին մանրամասը խոսեցինք։ Այժմ ցանկություն կա շարունակելու այն պահից, երբ ասում են, սակայն խնդրում ենք քեզ, որ նախքան մեզանից հեռանալը, խոսես մեզ հետ և փոխանցես մեզ քո ճշմարտությունը, ու մենք էլ կտանք այն մեր զավակներին, նրանք էլ իրենց զավակներին, և այն չի մեռնի։ Այս տողերը ընթերցելիս անընդհատ աստվածաշունչ մատյանն է աչքերիս առաջ գալիս, երբ որ շատ մեծ տեղ էր տրվում Անդրանիկ զավակ լինելու, այլ կերպ ասած անդրանկության, որովհետև Անդրանիկ զավակ լինելու ամբողջ խորությունը, աստվածային ճշմարտությունը, աստծու իմաստությունը սերունդներին փոխանցելու մեծ պարտավորությունն է։ Ուրեմն ամբողջ աշխարհը ներքին իմաստությամբ հասկացել է, որ իմաստությունը շատ կարևոր է, որ փոխանցվի մեկից մյուսը, որպեսզի չմեռնի։ Ճշմարտությունը, որը որ ճակերտների մեջ է և դարերի որևէ մի հոլովույթում խորտակվել, մնացել և չի կարողացել հաղթահարել ժամանակի խնդիրները և գալ հասնել մեր ժամանակները և մեզանից հետո անցնելու նպատակ ունենալով, այդ տեսակ իմաստությունը ժամանակահրետ է և իմաստություն ճշմարտություն համարել չի կարելի։ Ուրեմն աստծու ներկայությունը մեր կյանքում մշտնջենավոր է, այս աստծու մշտնջենավոր ներկայությունն է, որ մեզ պարտավորեցնում է ամեն մեկիս հասու լինել, ճանաչել, մոտենալ աստվածային ճշմարտությունները։ Միայնության մեջ հետևել ես մեր օրերին, արդուն լսել ես, թե ինչպես ենք քնի մեջ լալիս ու ծիծաղում, ուրեմն այժմ բացահայտիր մեզ համար, թե ով ենք մենք, և պատմիր մեզ այն ամենը, ինչ տեսել ես, որ գոյություն ունի ծնունդի ու մահվան միջև։
Եվ նա պատասխանեց. Օրֆալեզի ժողովուրդ, ուրիշ ինչի մասին կարող եմ խոսել, եթե ոչ այն բաների, որ այս պահին էլ հուզում է ձեր հոգիները. Ցանկացած իմաստ ասես, երբ որ բացում էի բերանը, ցանկություն եմ ունենում խոսելու այն ամենի մասին, ինչը հուզում է մարդկանց. Ներքին շատ կարևոր զգացողություն ունենք, որ այս բոլոր թեմաները, որի մասին խոսում ենք, ձեզ շատ հուզում են. Եվ մի տեսակ այդ ներքին շատ կարևոր կապը, որ գոյություն ունի մեր մեջ, իմ սիրելի ժողովուրդ. Ինձ համար ամենամեծն է, ամենաբարձրը, որովհետև Եսայի մարգարեին միջոցով Աստված ասաց. Մխիթարեցեք, մխիթարեցեք, քահանաներ, իմ ժողովրդին մխիթարեցեք. Երուսաղեմի սրտով խոսեք իմ ժողովրդին. Ինչքան հիշում եմ 43-րդ գլուխն Եսայի մարգարեին. Շատ հուզիչ տողեր են, որովհետև մարդիկ անկախ ամեն ինչից ներքին սպասումը ունեմ Աստծու սպասավորի բերանից լսելու այն ճշմարտությունը, որը որ անցողիկ չէ, որը որ ժամանակավրեպ չէ, եւ 43-րդ գլուխը ասում են մխիթարեք իմ ժողովրդին, ասում է Աստված, դուք քահանաները Երուսաղեմի սրտով խոսեք եւ մխիթարեք նրան, որովհետև նա լի է տառապանքով, թող նրա մեղքերին փողություն լինի, քանի որ իր մեղքերի համար նա տիրոջ կողմից կրկնակի հատուցում ստացավ։ Միշտ շատ մեծ խորը զգացում էի ունենում այս տողերը ընթերցելիս, որ ինչ է նշանակում Երուսաղեմի սրտով խոսել։ Այսօրվա Երուսաղեմը երկնային Երուսաղեմի երկրային արտահայտությունը մեր Սուրբ Եկեղեցին է։ Սուրբ Եկեղեցին է, որտեղ աղոթքով, Քրիստոսի մարմնով և արյունով միացած են մարդիկ, ովքեր դարձել են իրենք Սուրբ Հոգու տաճար, այսինքն Սուրբ Երրորդության բնակարան։ Մենք ենք տաճարը, մարդիկս, և երբ որ քահանան խոսում է երկնային Երուսաղեմի սրտով, ապաշխարության կոչով, ապաշխարության հրավերով դեպի տուն դառնալու մեծ ձգտում է առաջանում ժողովրդի մեջ, որովհետև լիքն է տառապանք այս աշխարհում, շատ շատերն են հանգստություն փտում և այդպես էլ չեն գտնում։ Իմ սիրելի ժողովուրդ, այս քաղցր խոսքերը թող ձեր սրտերում ուրախություն առաջացնեն հետ վերադառնալու, ետ դառնալու, դեպի Աստծուն դառնալու, և ամեն մեկդ հիշեք ձեր այդ ճանապարհը, որ ինչպես այս աշխարհի հորձանուտից մի պահ ձեր դեմքը թեքեցիք, դարձակ, շրջվեցիք դեպի Աստված և լսեցիք Աստծու խորը, շատ խորը մեր սրտի խորքերում Աստծու ձայնը, որ կանչում էր մեզ յուրաքանչյուրիս։ Եվ առաջին բանը, որ պիտի խոսի մարգարեն, դա սերն է, սիրո մասին։ Այն ժամ Ալմիտրան ասաց, խոսիր մեզ հետ սիրո մասին։ Ինչ է նշանակում խոսիր մեզ հետ սիրո մասին։ Ուրեմն ամբողջ
աշխարը իր ամբողջ մտածումների մեջ, իր ամբողջ փնտրտուքի մեջ, սիրո փնտրտուքի մեջ է։ Իրական սիրո փնտրտուքի մեջ է։ Այս աշխարը լիքն է սիրո մասին խապկանքներով։ Շատ-շատ էր երգիչներ, ստեղծագործողներ, տարբեր-տարբեր ոլորտի ներկայացուցիչներ, շատ-շատերն են խոսում սիրո մասին, շատ-շատերն են սիրո մասին վկայություններ տալիս, շատ-շատերն են ցանկություն ունենում իրենք էլ անդրադառնան այդ կարևոր թեմային, երիտասարդների մեջ շատ-շատերն են մտածում այս մասին։ Եվ հավատացնում եմ ձեզ, որ սիրո մասին մեր պատկերացումները պետք է շատ կաղ լինեն, շատ անկատար լինեն, շատ անպատկերացնելի, անըմբռնելի լինեն, եթե մենք չենք ճանաչում Աստծուն։ Առանց Աստծու սիրո մասին խոսել, սերը ճանաչել հնարավոր չէ։ Երիտասարդները ոնց են սիրում, չէ՞։ Երբ որ հարցնում եմ, ինչ կասես սիրո մասին, ինչ է սերը, դա մի բարդ զգացմունք է, մի անբացատրելի եւ այլ եւ այլ։ Ուրեմն շատ լղոզված է պատկերացումները այս աշխարհում սիրո մասին։ Եվ շատ լղոզված լինելով շատ-շատ մարդիկ շփոթում են իրական սերը սիրահարության հետ։ Գիտեք, շատ մեծ տարբերություն կա սիրահարության եւ սիրո մեջ։ Սիրահարություն բառը ինքնին ասում է սիրուց հարված ստացած, սիրահարված։ Այսինքն այդ հարվածը բժիշկները շատ լավ են ասում, սիրում են բժիշկները, իրենց տերմինոլոգիան ինչ շատ օգնում է, ասում են սիրահարված վիճակը դա ստրեսային վիճակ է, մարդը ստրես է տանում։ Սիրո մեջ կա սիրահարվածություն, կա սիրո հարված ստանալու իրականություն կա, բայց սերը եւ սիրահարությունը դրանք իրար շատ տարբեր բան են։ Եվ այսպես Մարգարեն բացում է իր բերանը եւ ասում. Նա բարձրացրեց գլուխը, նայեց մարդկանց ու լռություն տիրեց։ Մարգարեի միայն գլուխը բարձրացնելը արդեն իսկ այդ նշանն էր, եւ ժողովուրդը լռությամբ սպասում էր նրա խոսքին։ Հետո նա հզոր ձայնով ասաց. Երբ սերը ձեզ կանչի, հետևեք նրան։ Չնայած որ սիրո ճանապարհները դժվարին ու խորթուբորդ են, եւ երբ նրա թևերը գրկեն ձեզ, փարվեք նրան։ Չնայած որ նրա թևերի մեջ թաքցրած թուրը կարող է ձեզ խոցել։ Շատ դժվար այս մասին խոսել ինձ։ Շատ խորն ա սիրո մասին պատկերացումը։ Բոլորը սիրո մեջ սետևետ հանգստություն, անհոգություն, գգվանք, միայն այդպիսի բաներ են փնտրում, բայց իրական սիրո մեջ շատ հակասություն կա։ Ասում է, եթե փարվես նրան, թեկուս և թևերի մեջ թաքցրած է սուր, որ քեզ կարող է վնասել, ծակել։ Երբ որ ես ցանկանում եի ավելի հմուտ ձևով քայլել Աստծո ճանապարհով, հետևել Քրիստոսին, անդադար լսում էի մի սրի ծակոտ, որ ասում էր. Էս ինչ բանից չես հրաժարվում, այս մյուս բանից էլ չես հրաժարվում,
Il y a un joueur vide. Bir dırnak patlamış arka tarafı yürürken kimse. Avedanım kartasıyla yavuz, yavuz kes hayhoyum en bu oşmuştu. İrakan siro tırsevorum et isimine. Siro marta çi karok dimatsinin çarusyan panelü. Hatsarsakapes hoş bir paradayım çi çaranalı. Ես անդադ հարցնում էի ինձ մանկական պարզությամբ. Դեր, ի՞նչ է նշանակում ես խոսքը։ Ինչպե՞ս կարող եմ ես ինձ հայ հոյողին օրհնել։ Ինչպե՞ս հնարավոր է, որ քեզ վիրավորողին, քեզ չարախոսողին օրհնես։ Եվ շատ չուշացավ, գրվածը։ Ի պատասխան իմ աղոթքին եկավ հասավ մի իրավիճակ, որ ճանապարհային երթևեկության մեջ շատ անհարմար մի վիճակում մի փոքրիկ, շատ փոքրիկ սխալ թույլ տվեցի և հետևից եկող մեքենայի վարորդը շատ բարկացավ իմ վրա։ Խաչմերուկում կանգնած էինք, պիտի զիջեի, որ մտներ, ես մի քիչ արագացրի մեքենայի ընթացքը, որ ես զբաղեցնեմ գիծը, որտեղ եթե չզբաղեցնեի այդ գիծը, պիտի երկար ճանապարհ գնայի, շատ շեղվում էր գործերս, կյանքս, պիտի տեսակ, այդ օրվա ընթացքս փոխվում էր։ Կանգնեցինք Խաչմերուկում և ես այդ ժամանակ Սարկավագելում ու հետևի մեքենայի վարորդը հայելու մեջ տեսա, որ մեքենայից իջել է և դեպի ինձ է գալիս։ Դուրս եկա շատ խաղաղ դեմքով, մի այդպիսի մեծ հանցանք էլ չէի գործել, ընդամենը մի փոքր դիտի արգելակեր ինձ սիջեր։ Չեք պատկերացնի, թե ինչպիսի հայ հոյանքների տարափ, ինչպիսի ներքին կուտակված չարության միանգամից այսպես ժայթքում։ Անմիջապես ավետարանը հիշեցրեց, ասեց, հիշում ես ավետարանը, որ կարդացել ես, ասի այո, հիշում եմ քեզ։ Ասեց, հիշում ես, որ աղոտ քեզ ավել, որ քեզ բացատրեմ, թե դա ինչ է նշանակում, ասի այո, հիշում եմ քեզ։ Ասեց, դե հիմա օրնի դես մարդը։ Ու այսպես կանգնած չի վարած, ու որ մեքենայից իջա, որ տեսավ համազգեստով եմ, ասեց, հա, հլա ես քանի հետ մեկ տեղ նաև հոգևորական ես, հա, ես քու սենց դունենց, ինչ ասես, ասես։ Խաղաղ դեմքով նայեցի եղբորս դեմքին, ասեցի, աստված օրհնի քեզ, եղբայր, աստված քեզ շատ օրհնի, քեզ խաղաղություն եմ մաղթում, ուզում եմ, որ դու խաղաղ լինես։ Այս մարդը անմիջապես լռեց, միանգամից այլայլվեց, ես նստեցի մեքենան, շարժվեցի, հաջորդ Խաչմերուկը թե չհասցրեցի արդեն էլ որևէ բան անեմ, անմիջապես կանգնեցի ու սկսեցի աղոթք անեմ, ջերմ արտասուքներով աղոթք անել ու հասկացա, որ Հիսուս Քրիստոս ինձ ասեց. Եղբայրդ այդ պահին շատ ջղայնացած ես, շատ վտանգավոր բաների մեջ կարար ընկնես, եթե քեզ չհանդիպես, եթե քո մոտ չդատարկվես, դու շատ մեծ օգնություն արեցիր իրան, ապրես։ Ու ես հասկացա, թե ինչքան փոքրիկ այն ես եղել միշտ, որ ես իմ եսի դրդում ինչքան հիմար քայլեր եմ արել դիմացիներից նկատմամբ։ Սերը չի հանդուրժում, երբ որ մենք մեր եսը խառնում ենք։ Շատ դժվար է սեփական եսը իր պատկերացումներով, իր ամբիցիաներով, իր կարծր մտածումներով բերել, մտցնել սիրո մեջ։
շատ դժվար է, այդ ժամանակ է, որ թևերի մեջ պահված սուրը անընդհատ ծակում է քեզ, ծակում է քեզ, հիշեցնելու, որ շատ բան ունես, շատ բան ունես քեզնից դուրս հանել, հարկ եմ տալիս Աստծուն, այդ գեղեցիկ դասի համար. Շատերդ եք հարցնում ինձ, Ջիբրան Խալիլը ինչ կրոնի հետևով է եղել. Եթե չեք ընթերցել դուք առանց ինձ, այստեղ մի փոքրիկ արտահայտություն կա, որից կարող եք ենթադրել. Եվ նա ասում եմ, երբ նա խոսի ձեզ հետ, հավատացեք նա. Չնրաց, որ նրա ձայնը կարող է փշրել ձեր երազներն այնպես, ինչպես հյուսիսային քամին է ավերում պարտեզը, քանզի ինչպես սերը ձեզ թագադրում է, այնպես է խաչում է. Այսօր չեմ կարող անդրադառնալ այս բոլոր խոսքերին, բայց խնդրում եմ ձեզ, որ դուք ինքներդ էլ մտածեք սիրո մասին. Շատ հուզված եմ, այս խոսքերը ինձ շատ են տակնում ուրան, լավ կացեք, Աստված պահապանվեց, սիրո մասին շատ մտածեք, շատ զրուցեք սիրո հետ, շատ երկար ուձիկ մտածում ունեցեք սիրո հետ, որպեսզի կարողանաք ձեզ ճանաչել, որովհետև Աստված է, սիրիր քո դիմացինին, քո անձիպես։ Եթե մենք մեզ չսիրենք, մեզ չճանաչենք, մեզ ճանաչելով հանդերձ չսիրենք մեզ, չենք կարող դիմացիններին սիրել։ Աստված պահապան բոլորդ, կհանդիպենք։